Նիկոլ Փաշինյանը վարչապետի աթոռին ինքն իրենով արդեն ցանկացած առիթ գերազանցող առիթ է հանդիսանում, որպեսզի անհապաղ հեռացվի իշխանությունից։ Տաշիր Սամոյին եմ ասելու, բայց սկզբում նախ է այսպես կոչված բոլորին դեմ մուկ տշողներին։ Դուք ձեր գործունեությամբ փորձում եք ընտրողների ճիշտ ընտրազանգվածին, որոնք իսկապես բոլորին դեմ են, նախ բոլորին դեմ չի նշանակում, որ կողմ ձեզ, դուք ով եք անգաղապարներ, բայց դուք այդպիսով փորձում եք ճիշտ զանգվածին շեղել, կանչելով մասնակցել ընտրություններին, հենց մասնակցությամբ լեգիտիմացնել տականք Սրիկա Փաշինյանը, եթե դուք չեք հասկանում այսքանը, ձեր մեղքը ձեր վզին, իսկական մուկ տշորներն էլ դուք եք։ Իսկ հիմա Տաշիր Սամոյին, նա ուշադիր լսի, նախ տես ինչ արեց Անդրանիկ Սևանյանի հետ, մի Սրիկա նողկալի Նիկոլը, որը միջ այդ վարչապետի աթոռը անորեն զբաղեցնել է, իր լրբագրողությամբ առ այսօր ծառայում է դրսի ուժերին, Եվրոմիությանը եւ Միացյալ Նահանգներին ահռելի գումարներ է ստանում, հենց հատուկ թալանելու համար, որ մնա իրենց հսկողության տակ, մեծ վնաս պատճառելու համար Հայաստանին, միայն արտակի պարտքը 8 միլիարդով մեծացրել է եւ Հայաստանը ներմուծում հատուկ կատարելով ԱՄՆ Եվրոմիության հրահանգները հենց կործանելու համար Հայաստանը ամենայն չարիք նողկալիություն, պղծություն ներմուծումը Հայաստան։ Ուրեմն լրտես, գործակալ, դավաճան դա նվազագույնն է, ինչ կարելի է ասել Սրիկա Նիկոլի հասցեին։ Բայց տեսեք անամոթաբար, լկտի աստիճան անամոթաբար ուրիշին է մեղադրում նրանում, ինչ իրենից մեղավորը չկա։ Դուք ես հաշվետվություն տալիս ես մինչև վերջ։ Ում հետ գործ ունես դու։ Տաշիր Սամոյին էր հարցը սուղված։ Օրենք, օրինականություն, ելուր մնաց ընտրություններ, արդարություն, արտարադատություն, գոյություն չունի, անգամ կանոններ ցանկացած, այդ թվում բարոյական, ռուսերեն ասած, բարիբա без правил, ինչ ընտրություններ, դուք ու կոչերով մասնակցելու եւ ինքդ մասնակցելով այս ծայրահեղ կեղծ ընտրություններ կոչվածում, տես ինչպես ես լեգիտիմացնում Սրիկա Նիկոլին, ինչպես ուզում եք քվեարկեն, բոլորիդ խսկելու է 5%-ի տակ, բոլոր գրանցված իբր կուսակցությունները, դու անգամ եթե 10%-ի տակ, հա ինչ ես անելու, ընդունելու ես այդ ընտրությունների արդյունքները, այսինքն մանդատները ընդունելու ես, օրինակ դաշնակները կընդունեն, Ղախպի բալեկը, ինչպես միշտ, ընդունեցիր վերջ, լեգիտիմացրեցիր Նիկոլին, սա է քո նպատակը, ինչ-որ մի քանի մանդատ ստանալը, եթե դա է քո նպատակը, ուրեմն իջիր ձիուց ժողովրդի մի շեղի, հակառակ դեպքում ենթադրենք քո գաղափարը չի ներում, իսկ ես չեմ էլ ենթադրում, ես այդպես համարում եմ, քո գաղափարը չի ներում, թե ինչու չմասնակցելը, այսինքն բոյկոտելը ընտրությունները, միակ ճիշտ ճանապարհն է Փաշինյանին հեռացնելու համար, նախ, սա երևի արդեն վերջի զգուշացումն է, քանի որ արդեն քիչ ժամանակ է մնում, դու կձախողվես շատ կոպիտ ձևով մեղմ ասած, նաև անհուսալիության զգացումը հասարակության մեջ կսրես եւ չես նպաստի այդպիսով Նիկոլի հեռացման գործընթացին, այլ հակառակը։ Դե ասա խնդրեմ, ինչ ես անելու հունիսի 7-ից հետո, երբ Նիկոլը իրենով կանի իր իսկ կեղծ ընտրությունները, ապստամբություն, դե հիմա գա, ախ առիթ է հարկավոր, խի մինչև հիմա առիթ չի եղել, ինչ է մինչև հիմա Սրիկա Նիկոլը քիչ առիթներ է տվել, իրեն անորեն ստանձնած իշխանությունից հեռացնելու համար։ Նիկոլ Փաշինյանը վարչապետի աթոռին ինքն իրենով արդեն ցանկացած առիթ գերազանցող առիթ է հանդիսանում, որպեսզի անհապաղ հեռացվի իշխանությունից։ Իսկ բոյկոտելը կեղծ ընտրությունները դա առաջիկայն է, դա նախապատրաստումն է Սրիկային հեռացնելու համար։ Ով չի հասկանում այսքանը, այդո մի քիչ մտածի, եթե իսկապես լրջորեն է ցավում արդարության համար։ Ես կարող եմ իհարկե մանրամասորեն, բայց ինձ դժվար կլինի բացատրել նրանց, ովքեր ցանկություններ չունեն, ոչ հասկանալու, ոչ էլ ձգտելու դեպի արդարությանը։